Կորոնավիրուսային համավարակից առավել տուժած ոլորտներից մեկը ավիացիոն արդյունաբերությունն է, որի ներկայիս անկումը գերազանցում է նախորդ ճգնաժամերը, ասում է պրոֆեսոր Կարլ Մուրը։ Ակնկալվում է, որ մարտին և ապրիլին թռիչքների թիվը 90%-ով պակաս կլինի նախորդ տարվա համեմատ, ինչը վկայում է աննախադեպ ճգնաժամի մասին։ Ավիացիոն ոլորտում աշխատում են 100 հազարավոր ամերիկացիներ, իսկ հաշվի առնելով ճանապարհորդային հյուրանոցային բիզնեսը, այդ թիվը հասնում է միլիոնների։ Ըստ օդային տրանսպորտի գործողության խմբի գնահատականների, աշխարհում օդային տրանսպորտի ոլորտում գրեթե 5 միլիոն աշխատատեղ փակման վտանգի տակ է։ Այս տարվա սկզբին ամերիկյան ավիաընկերությունները միլիարդավոր դոլարի աջակցություն են ստացել կանխիկ և վարկերի ձևով, հույս ունենալով, որ վիրուսը կնահանջի, սակայն դա տեղի չի ունեցել։ ԱՄՆ-ում փոքրինչ աճել է ներքին ուղևորությունների թիվը, սակայն անհամեմատ պակասը անցյալ տարվա ցուցանիշից, իսկ միջազգային ճանապարհորդությունները կտրուկ նվազել են։ Դա նշանակում է, որ ճգնաժամը շարունակվում է և ոլորտի խնդիրները նույնպես կձգվեն մի քանի ամիս կամ գուցե տարի։ Աջակցության նոր փաթեթի շուրջ կոնգրեսի և սպիտակ տան բանակցությունները շարունակվում են, սակայն քիչ հավանական է, որ ձեռք կբերվի համաձայնություն։ Ավիաընկերությունները ստիպված դիմել են ծախսերի կրճատման ծայրահեղ միջոցների, սակայն որոշ փորձագետներ կարծում են, որ վերջին տասնամյակում գրանցված ահռելի եկամուտների պարագայում ավիաընկերությունները կարող էին ավելի ճիշտ որոշում ներկայացնել, նույնիսկ չկանխատեսելով համավարակը։ Կովիդի նախարտող վերջին մի քանի տարիներին այս ոլորտը շահաբաժինների տեսքով հսկայական գումարներ է վճարել բաժնետերերին և բաժնետոմսերը հետ գնել, ինչը համարժեք է շահաբաժին վճարելուն, արդյունքում նրանց մոտ շատ քիչ կանխիկ գումար է մնացել։ Իր վերջին հոդվածում Իսրայել Շաքեդը պնդում է, որ ավիաընկերությունների անցյալ տարվա որոշումները անհերատես էին։ Օրինակ 2019 թվականին մի քանի ամերիկյան ավիաընկերություններ իրենք իրենց են վճարել, այսպես նրանք վճարել են 1.7 միլիարդ դոլարի շահաբաժին և 7.4 միլիարդ դոլարի բաժնետոմսեր են հետ գնել։ Այդ երկու գործարքների արդյունքում նրանք մեկ տարում զրկվել են գրեթե 7-ից 9 միլիարդ դոլար կանխիկ գումարից։ Մինչ օրս ամերիկյան ավիաընկերությունների երրորդ եռամսյակի կորուստները գերազանցել են 11.5 միլիարդ դոլարը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։